միքանյան քան նոյան տապանում, մենք քանիկում ենք, այսինքն նոյան տապանը դուրեն կալում է մեզ իր տանիքի տակ։ Մի քանի սեմինարներ էլ կա, և այլեն կա։ Մենք շնորհակալություն հայտնենք պարոն Հարությունյանին, որ այդ հնարավորությունը մեզ տվել է, և մենք նոյան տապանում նորից հանդիպենք։ Ուրեմն, փոքր ուզում եմ խոսեմ ծրագրի մասին, որը մեզ հնարավորություն կտա, մի փոքր աշխատենք ամեն մեկը իր մարսում, ինչ-որ աշխատանք կատարի, ինչ-որ փոփոխություն անի։ Ծրագրում եմ գրկվելու են 12-ից 15 տարեկան դեռահասներ, կարող եմ ասել, որոնք, գիտեք ինչ, չէ, հիմնական կրթությունից մի փոքր հետ են մնացած, ինչ-ինչ պատճառներով։ Ուրեմն իրենց հետ պետք է դուք բոլորը կներ, Երևանի արցանձակումը կներկայացնեք, ինչ եք անելու դուք, կանեք դա մարզերում։ Ես հուսով եմ, որ այդ ծրագիրը հաջողություն կունենա, որտեղ Երևանում 3-4-5 տարի մենք իրականացրել ենք, և շատ հաջող է անցել ծրագիրը, ու և շահառուներն էին գող, և ովքեր անցել ենք ասնում ծրագիրը, մենք մանկավարժականի ուսանողներ էինք։ Ուրեմն, ես ինչի ասում, որ գրեք ձեր համայնքների կարիքները, որպեսզի այդ կարիքները մենք վերածենք ծրագրերի և ծրագրեր ամեն մի համայնքի համար, ծրագրեր ներկայացնենք ֆինանսավոր կազմակերպություններին։ Եվ հիմա էլ, եթե դուք գնաք, դուք ուշադրություն դարձրեք ձեր համայնքներում ինչ կարիքներ կան, ինչ կուզեիք փոխել, ինչ կուզեիք անել, այն դա վերածենք ծրագրերին և դուք ուղները ձեր համայնքում իրականացնեք դրանք։ Ուրեմն, ծրագիրը ֆինանսավորվել է գլոբալ կազմակերպության կողմից, ամերիկյան կազմակերպություն է մասնակցող չունի Երևանում, դա ինդիվիդուալ անհատական դոնեյշնների վրա է հիմնված, մարդիկ ծրագիրը, եթե լավ ներկայացնում ես և անդատ փոփոխություններ ես անում, իրենք գումարներ են տրամադրում այդ ծրագրին։ Այդ ծրագրերից մենքն էլ մեր այս ծրագիրն է, որ դուք պետք է իրականացնեք մարսելու։ Ես համոզված եմ, որ յուրաքանչյուրը կուզեք, որովհետև դա մի հնարավորություն է, ընդհանրապես փոքրից են սկսում, փոքր ծրագրից, հետո արդեն դուք հաշվետու պետք ալինեք, պետք ա սովորեք սրանով հաշվետու լինել, իրականացրած աշխատանքները, ինչ արդյունք ունեցան, շահառուների վրա, ինչ փոփոխություն եղավ, ինչ ազդեցություն ունեցավ ծրագիրը շահառուների վրա, և ովքեր օգտվեցին այդ ծրագրից, պետք է անպայման հաշվետու լինեք նաև դրա համար։ Ուրեմն, սա է, որ մենք դիմեց ձեզ գրեցինք, որ ամեն մեկը ձեր համայնքում այդ փոքր ծրագիրը իրականացնի։ Ինչ հարցեր ունեք, այլ ես կուզեմ հիմա ձեզանից հարցեր լսել, ծրագրի վերաբերյալ, ես ասացի ծրագիրը ում է, շահառուները ովքեր են, և դուք ինչ մանրամասն են կբացատրեն իրենք, այլ դուք ինչ հարցեր ունեք ծրագրի մասին։ Հարցերի վրա լինի, դե արդեն ձեզ հարցերը կտան, իսկ ինձ հետ կապված հարցեր, չունեք, չունեք, ուրեմն խնդրեմ նաղիին ներկայացնի Մարիամին։
ասեմ, բոլորի բողոքները մտել ենք նաև ենք, մի քանի անգամ, 10 համայնքները դրել ընտրել ենք ամենաակտիվներին, որոնք ծրագրի ավարտից հետո իրենց բլոգներում, իրենց համայնքներից ինչ-որ նյութեր են տեղադրել բլոգներում։ Հաշվի առնելով ակտիվությունը մենք ընտրել ենք այս 6 համայնքը։ Մնացածը երևի կմասնակցեն հետո, եթե լինի, այսինքն կլինի հաստատ, հետո կմասնակցեն, մի քիչ ուզում եմ իրենք իր ակտիվանան, իրենք ծրագրի ավարտից հետո բլոգները երևի չեն էլ բացել, չեն էլ նայել, ուզում եմ, որ ակտիվ լինեք, ինչքան ակտիվ լինեք, այնքան լավ կլինի։ Շատ ուրախ եմ, որ այսօր այստեղ եք ու թողել եք ձեր բարեմունքներ գործեր, մի փոքր ժամանակ մեզ հետ մարզել ու եկել եք։ Ուրեմն ներկայացնեմ պլանը։ Մենք աշխատել ենք 1 ամիս, այսինքն դուք աշխատել եք 1 ամիս, շաբաթական 2 ժամ, այսինքն 2 օր 2 պարագայում, գալիս է ամսական 8 օր։ Արդեն այստեղ գրված են խմբերը, նայք ցանկը, ընդհանուր թե ինչ պիտի անցնեք, գրականություն, մաթեմատիկա, Հայաստանի Հանրապետության մարզեր, մարզկետոններ, աշխարհագրություն, առասպելներ, առակներ, նկարչություն, արվեստ և պատմություն։ Այս բոլոր, նշան որ բոլոր գրականությունը թե մաթեմատիկան, բոլորը մենք տարբեր ենք թեմաները և մեր տված թեմաները պետք հասկացնելու։ Առաջին օրը մենք նախատեսել ենք, որ մի փոքր խոսեք մեր մասին, սկզբից պետք է ծանոթանալ երեխաներին, մեր մասին ընդհանուր երեխաների առցանց կենտրոնի մասին և ձեր մասին, թե դուք ինչպես դարձաք մասնաճյուղ նվագել։ Նայեք մի հատ ցանկը, խնդրեմ մի հատ նայեք ու եթե ինչ-որ հարցեր ունենաք, ուղեկա ընդհանուր։ Երեկ նյութեր մենք ձեզների ուղարկել ենք, սկսած ծանոթության խաղվիս, թե ինչ ուղին եք ծանոթության խաղվը, սկսած թե ինչ ուղին եք առախուսեք ես առախանց կենտրոնի ներկացման շամանա, դիվերի թե ինչ դուք ան թեստը մենք ենք կազմել Իր 10 մարզ են, 150 երեխայա, մենու 15 երեխայա։ 150 երեխայա։ Նարիկին 25 երեխա, 25 պետք չէ։ Չէ, ամենաշատը նշում, որ 15 ամենաշատը պիտի վերցնեք, որովհետև համ տարածքի խնդիրը, համ արդեն աշխատ չի կարողանա կառավարել, ու ամենամեծ տարիքային գրուպը կլինի դեռ 6-րդ դասարանում։ Որովհետև այս ծրագիրը շատ թեթև են դրել նախատեսված մինչև 6-րդ դասարանցիների համար։ Բայց նախ ասեմ, որ եթե դուք պիտի դիմեք չերեք համայնքում դպրոցների կամ տնօրինության առաջի դեմ այնպիսի մարդկանց, ովքեր կկարողանան տալ ձեր ցուցակ 10-15 հոգու, ովքեր անապահով են, ունեն որոշակի խնդիրներ և նրանց պիտի նրանց հետ անցկացնեք այս գրագիրը 1 ամիս տևողությամբ։ Սկզբում երևի առաջին օրը դուք կխոսեք նաև ծնողների հետ, որ ծնողների հետ կան, որ ավելի իմանան ինչ են անում։ Սենց նա եք էլ ցուցակով, ես էլ չկար համարել ծրարանին, որ ինչը որ հարց կառաջացնի, ասեք։ Իսկ երբ հարց սկսելու։ Ծրագիրը սկսել ենք քուլիսի մեկից։ Քուլիսի։ Հա։ Ձեզ ավելի հարմար լինելու համար։ Պարտում ես մեկը դասերը բարել եք 2-2 հոգով կամ չգիտեմ, որ ինչպես ես հարմարել, ցանկալի կլինի, որ երկուսից ոչ պակաս, որ կարողանաք համագործակցված աշխատել։ Հարցեր ունենա՞ք։
Այո, այո, բացօքը։ Ա, բնության մի հատիկ կազմի օր։ Չէ, չէ։ Նշեմ, որ մենք տարվենք ձեզ մի փոքր գրենական բյուջեներ, դուք կարող եք այդ գրենական բյուջեներն օգտագործել այս ծրագրի ժամանակ, օրինակ, այդտեղ մենք նշել ենք թեստ, շարադրություն կամ այսի բաներ, որ տարիքներ, հետո որպես խրախուսում երեխաներին ավելի լավ, ավելի լավ գրողին, ավելի շատ միավորներ հավաքումին, կարող եք որպես խրախուսում տալ նվել ինչ-որ գրենական բյուջեներից ինչ-որ բան կամ ձեզ տրվող գումարից ինչ-որ բան կարող եք գնել։ Եվ վերջում արդեն վերջում արդեն, եթե նկատեցիք, մի հատ սկզբում պիտի ամփոփիչ թեստ տաք, մեր վերջում, որ համ մեր համար կարողանանք որոշել է դասընթացը ինչ դրել։ Շատ շատ թեթև կազմել։
6-12 դասեր մնացին։ 12-ը 12-ը։